Ներքնարկման ներկայացվում Հայաստանի Հանրապետության 2017 թվականի պետական բյուջեի վերաբաշխում և Հայաստանի Հանրապետության կառավարության 2016 թվականի դեկտեմբերի 29-ի 13-13-ին որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին որոշման նախագիծը։ Ներկայացված որոշման նախագծով առաջարկվում է Ասիական զարգացման բանկի աջակցությամբ իրականացվող էլեկտրոէներգիայի հաղորդման ցանցի վերակառուցման ծրագրի շրջանակներում իրականացված միջազգային մրցույթի արդյունքում Ռեզինենտ և Սիմենս կոնսորցիումի հետ կնքված կենտրոնական կարգավորման ավտոմատացված սկադա համակարգի ընդլայնման պայմանագրի կանխավճարի իրականացման համար ծրագրի ընթացիկ ծախսեր հոդվածից 150 միլիոն դրամ գումար և Ասիական զարգացման բանկի աջակցությամբ իրականացվող Հյուսիս հարավ տրանսպորտային միջանցքի զարգացման ծրագրի տրանշ 2-ի ոչ ֆինանսական ակտիվների գծով ծախսեր հոդվածից 291 միլիոն դրամ գումար վերաբաշխել ՍԿԱԴ-ի ծրագրի ոչ ֆինանսական ակտիվների գծով ծախսերի հոդված։ Որոշման նախագիծը պատրաստվել է ֆինանսների նախարարության հետ համատեղ, համաձայնեցվել է տրանսպորտի կապի տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարության հետ և ստացվել է արտարադատության նախարարության պետական փորձագիտական դրական եզրակացությունը, ընդդրումը հաստատել։ Հարցեր, առարկություն։